Հարությունյան իրավունք թերթ։ Պարոն վարչապետ, ակնհայտ է, որ սորոսականներ կան իշխանության վերին օղակներում։ Մենք հավատում ենք, որ դուք սորոսական չեք, բայց տպավորություն կա, որ կամ զգուշանում եք նրանցից, կամ տեսակետ կա նաև, որ գերի եք նրանց ձեռքում։ Ի վերջո սա կհերքեք, թե կհաստատեք, և եթե ոչ, ապա ինչու չեք զսպում նրանց ակտիվությունը, որը երբեմն նաև ակնհայտ ապազգային է։ Ես ձեզ մի բան ասեմ, իսկ ինչ նշանակում սորոսական։ Մեզ բացատրեք։ Դրա բացատրությունը դուք ավելի լավ գիտեք։ Ես չգիտեմ, բացատրեք, ինչ նշանակում սորոսական։ Ովքեր երկար ժամանակ սնվել են սորոսի գրանտներից և այսօր իշխանության մաս են կազմում։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ բաց հասարակության սորոսական գրասենյակը Հայաստանում գործում է քանի տարի, տասնյակ տարիներով, և այդ թվում տասնյակ տարիներով, և այդ թվում այն իշխանության ժամանակ, որի կարկառուն ներկայացիչ է եղել ձեր թերթի հիմնադիր խմբագիրը, և եթե այդքան վատ բաներ թող փակեին, ինչի չեն փակել։ Այսինքն այդ գրասենյակի իր գոյության ողջ ընթացքի 5%-ը մեր իշխանության շրջանում է, 95%-ը ձեր իշխանության շրջանում է, ինչի չեք փակել։ Այսօր բոլոր նրանք, ովքեր այդ թեմայով շարգումներ են անում, իշխանության մեջ նախկին կամ տեղ են ունեցել, կամ թիմի անդամ են ունեցել, կամ նրանց շրջապատում այդ մարդիկ են, ինչի չեք փակել։ Այսինքն դուք հիմա փաստորեն խոստովանում եք, որ պետական դավաճաններ եք, որովհետև թույլ եք տվել 25 տարի Հայաստանում գոյություն ունենա քայքայիչ կազմակերպություն։ Ուրեմն նախ կսկսենք ձեզանից։ Դուք հիմա կանգնեք և Հայաստանի ժողովրդին բացատրություններ տվեք, բոլոր հանրապետականները, նախկինում ոստիկանությունում, պետական կառավարման համակարգում, բարձրաստիճան պաշտոն զբաղեցրած մարդիկ, կանգնեց բացատրություն տվեք, երբ որ իշխանական կերակրատաշտի մոտ էիք, ինչի չէիք փակում այդ հիմնադրամները։ Ինչ նշանակում սորոսական։ Ես թույլ չեմ տա, որ Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու հասցեին այդպիսի բան քամարական և արհամարական ասեն, որովհետև բոլոր նրանք, ովքեր դա ասում են, նրանք կոռումպացված հանրապետականներ են, նրանք պետական դավաճաններ են, ովքեր այդ դավաճանական կառույցին թույլ են տվել Հայաստանում հիմնադրվել, գրանցվել, գործունեություն ծավալել։ Եվ եթե սկսում ենք խոսակցությունը, ուրեմն եկեք խոսակցությունը սկսենք դրանից, ուրեմն եկեք հետաքննություն սկսենք, թե այդ մարդկանցից քանիսնա գրանտ ստացել այդ կազմակերպություններից, ինչքան են սնվել, և ընդհանրապես միջազգային կազմակերպություններից, սկսում ենք հետաքննությունը, եկեք սկսենք և բացենք այդ խոսակցությունը, և գնացեք այդ հարցերի պատասխանը ձեր լրատվամիջոցի ղեկավարության քաղաքական շրջանակից պահանջեք։ Եվ ասեք, որ այդ հարցին ի պատասխան, ասած, որ եթե ձեր ասածը ճիշտ է, ուրեմն դուք ձեր իշխանության ողջ ընթացքում գործել եք ընդդեմ Հայաստանի Հանրապետության և ժողովրդի, և առաջին հերթին ձեզ է պետք պատասխանատվության ենթարկել, առաջին հերթին բարոյական։ Դա նշանակում է, որ դուք չունեք սրբություն ընդհանրապես։ Ձեզ համար ամեն ինչ չափվում է փողով։ Դուք արել եք դա, որպեսզի այդ միջազգային կազմակերպությունները հանդուրժող լինեն ձեր թալանի նկատմամբ, միջազգային զեկույցներում ձեր մասին ավելի մեղմ զեկույցներ գրեն, ձեր ընտրակեղծիքներին, ձեր բաժանած և հավաքած կաշառքներին նկատմամբ աչք փակեն։ Եվ հետևաբար ես չգիտեմ դուք ինչ նկատի ունեք սորոսական ասելով, և ուրեմն բոլոր սորոսական, եթե սորոսական ասելով նկատի ունեք պետության դեմ գործած, դուք եք ամենամեծ սորոսականները, և արմատախիլ անելու պրոցեսը պետք է սկսել ձեզնից, և ձեր շոշափուկներից, և ձեր մնացորդներից, որովհետև դուք թալանչի, սրիկա, դավաճան մարդիկ եք։
Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, մեկ դիտարկում, այն ժամանակ կառավարության կազմում չէին այդ մարդիկ, դուք խոսեցիք հիմնադրամի գործունեության մասին, եւ եւս մեկ հարց կապված ձեր ընտանիքի քաղաքական գործընթացների ակտիվության վերաբերյալ, հա, ինչպես կբացատրեք դա եւ ինչու եք նեղվում, երբ նրանց արտահայտությունների վերաբերյալ նաեւ քննադատություններ են հնչում։ Ես չեմ նեղվում, ով ասում նեղվում եմ։ Բացարձակ չեմ նեղվում, ես ուղղակի ձեր ուշադրությունն եմ հրավիրում այն փաստի վրա, որ իմ ընտանիքը քաղաքական ակտիվություն ցուցաբերել է միշտ։ Այսօր, որ դուք նայեք, ասում են, բանը, ինչի է հարցազրույց տալիս ձեր դուստրը։ Եկեք նայենք կամ իմ որդին և դուստրը, երբ այնց են սկսել հարցազրույցներ տալ կոշ և արտիկ քրեակատարական հիմնակների պատերի տակ։ Ասում են, ինչի է ակտիվ ձեր կինը։ Եկեք նայենք, այս վերջերս հրապարակվեց փաստ, երբ որ ես բանտում էի, քաղաքականապես ակտիվ էր։ Եվ Հայաստանի Հանրապետության մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները լինեն ակտիվ, և Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետությունում կանանց ներգրավվածության տոկոսը մեծանա։ Եվ ես քաջալերում եմ իմ ընտանիքի անդամներին, որպեսզի նրանք իրենց ակտիվությամբ քաջալերեն ուրիշ կանանց լինել տնտեսապես հանրային քաղաքական իմաստով ավելի ակտիվ։ Իսկ քննադատությունների չեմ նեղվում, ով ասում որ նեղվում է։ Ուղղակի կներեք, եթե քննադատություն սուտ է հնչում, մենք պետք է դա չանդրադառնանք։ Ուղղակի մեր հարկն ենք համարում պարզաբանել, որտեղ է ճշմարտությունը, որտեղ է սուտը։ Այդքան բան։